Երեկուշ Երեկոյան Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը հերքեց իր պաշտոնակության մասին համարորեն շրջանառվող լուրերը, միևնույն ժամանակ անընդունելի համարելով երկրի նախագահի նաև խորհրդարանի հնարավոր հրաժարականը։ Այս իրավիճակում մենք թշնամու օրակարգը սպասարկելու և հանձնվելու իրավունք չունենք, մենք հիմա Արցախը հայկական պահելու իրական հնարավորություն ունենք։ Բոլորին քաղաքական ողջախոհության և համերաշխության կոչ եմ անում, գրել է նա Facebook-յան իր էջում։ Մինչ այդ նախագահական ընտրություններում իր հնարավոր մասնակցության մասին ներհայտնել Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի բեռնատարը Հայաստանից դեղորայք եւ այլ պարագաներ է տեղափոխել Արցախի բուժհաստատությունների համար։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին հայտնեց, որ բեռը տրամադրել է կառավարությունը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ այսօր 4 հիվանդ է տեղափոխվել Հայաստան, նրանցից մեկը հղիկին է։ Արցախի շրջափակումից ի վեր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ 28 հիվանդ է տեղափոխվել Հայաստան։ Հիշեցնենք, որ արդեն 35 օր Արցախը լիակատար շրջափակման մեջ է, 120 000 բնակիչներ, այդ թվում 30 000 երեխաներ հայտնվել են հումանիտար ճգնաժամում։ Արցախում նախադպրոցական հաստատությունների եւ երկարօրյա ռեժիմով աշխատող դպրոցների աշխատանքը սննդի ոչ բավարար մատակարարման պատճառով կշարունակվի մնալ կասեցված։ Արցախի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից հայտնում են, որ հանրակրթական դպրոցների 1-ից 2-րդ դասարանի աշակերտների դասերը կվերսկսվեն հունվարի 16-ից՝ տարվա ուսումնական պլանով հաստատված ժամկետից 1 շաբաթ շուտ։ 3-րդ-ից 12-րդ դասարանների ուսումնական գործընթացը կկազմակերպվի բնականոն հունով։ Թուրքիայի նոր ցամաքային գործողությունը Սիրիայում հնարավոր է ցանկացած պահի, հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայեփ Էրդողանի օգնականը։ Ցամաքային գործողությունը հնարավոր է ցանկացած պահի, կախված այն սպառնալիքների մակարդակից, որոնք մենք ստանում ենք, ասել է Քալենը։ Թբիլիսիում վերելակի անսարքության պատճառով հայ երիտասարդ ամուսիններ են մահացել, դեպքը տեղի է ունեցել Թբիլիսիի Վազիսուբանի բնակելի շենքում։ Մահացածները 4-ամյա երեխա ունեին, դեպքի արդիվ հետաքննություն է սկսվել անվտանգության և շահագործման կանոնները խախտելու հոդվածով։ Նեպալում 72 մարդ տեղափոխող ինքնաթիռը վթարի է ենթարկվել։ ATR 72 մարդատար ինքնաթիռում գտնվող 68 ուղևոր և անձնակազմի 4 անդամ զոհվել են, վթարի պատճառները պարզվում են։ 84 տարեկանում վախճանվել է վրացի դերասան, երգիչ, սցենարիստ, պրոդյուսեր և կոմպոզիտոր, վրացական ԽՍՀ ժողովրդական արտիստ Վախթան Կիկաբիձեն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հեռագիր է հղել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին, նշելով, որ Կիկաբիձեի թողած ժառանգությունը հավերժ կմնա մշակույթի պատմության մեջ, որը յուրովի խորհրդանշում է նաև հայ և վրաց ժողովուրդների բարեկամությունը։ Կիկաբիձեն խորհրդային բազմաթիվ ֆիլմերում է նկարահանվել, այդ թվում Սիրված Միմինո ֆիլմում հայազգի տաղանդավոր դերասան Մհեր Մկրտչյանի մասնակցությամբ։ Ուկրաինայում հատուկ գործողության դինամիկան դրական է, ամեն ինչ զարգանում է պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի պլանի շրջանակում, այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը լրագրող Պավել Զարուբինին տված հարցազրույցում։ Ես հուսով եմ, որ մեր զինվորները մեկ անգամ չէ, որ մեզ կուրախացնեն մարտական աշխատանքի արդյունքներով, ասել է Ռուսաստանի ղեկավարը։ Ավելի վաղ պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ ռուսական զորքերը հունվարի 14-ին հրթիռային հարձակում են իրականացրել Ուկրաինայի ռազմական հրամանատարության կառավարման համակարգի և հարակից էներգետիկ օբյեկտների վրա և բոլոր նշանակված օբյեկտները խոցվել են։ Այշաբաթ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել էր նաև Սոլեդարի ազատագրման գործողության ավարտի մասին։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականը կգլխավորի Ուկրաինայի հավաքականի նախկին գլխավոր մարզիչ Ալեքսանդր Պետրակովը։ 65-ամյա մասնագետը օրեր առաջ էր հեռացել Ուկրաինայի հավաքականից, որը գլխավորել էր 2021 թվականի նոյեմբերին, այդ պաշտոնում փոխարինելով ուկրաինացի լեգենդար ֆուտբոլիստ Անդրեյ Շևչենկոին։ Հիշեցնենք, որ Հայաստանի հավաքականի նախկին մարզիչ Խոակին Կապարոսը սեպտեմբերի վերջին հրաժարական ներկայացրեց։ Նրա պայմանագրի ժամկետն ավարտվում էր նոյեմբերի 30-ին, սակայն Հայաստանի հավաքականի մի շարք հաջող ելույթներ լուրջ քննադատության առիթ դարձան։ Հայկական լրատվամիջոցների ներկայացուցիչները նույնիսկ հրաժարվել էին լուսաբանել Կապարոսի ամփոփիչ ասուլիսը։